ներին Մյունխենյան սկզբունքները վարչապետի կողմից արտահայտված ավելի ցույց համապարփակ կերպով արտահայտում են այն, ինչը խոսվեց Մյունխենում։ Դրանք համալրում են սկզբունքորեն այն մտածումը, որտեղ Մյունխենյան սկզբունքների մեջ չի արտահայտված որևէ բան, որը վերափոխում է, վերաձևավորում է մեր ձևավորված դիրքորոշումը, մտածումները Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացի ընդհանուր իբաթի մեջ։ Դրանք համալրում են մեր այդ մտածումները։ Հարց եղավ նախորդ հարցը վերաբերում էր արդյոք կարգավիճակի հարցը։ Ոչ, կարգավիճակի հարցը, այսպես ասած, անտեսվում է։ Ոչ, չի անտեսվում, չի կարող անտեսվել, անտրամաբանական է նման կերպ գնահատել, որտեղ նորից եմ ասում, մեր դիրքորոշումը մնում է կայուն, ինքը արտահայտված է տարբեր ձևաչափերով, տարբեր ձևերով, Մյունխենյան սկզբունքների արտահայտությունը նաև համալրումն է, այն համալրում է այն մտածումները, որոնք կայուն են և ունեն իրենց արտահայտությունը այս բոլոր հնարավոր ձևաչափերով, բոլոր հնարավոր ձևերով։ Ուրեմն, ինչ վերաբերում է մոր մտածումներին, Հայաստանը եղել և մնում է խստորեն հավատարիմ հարցի խաղաղ կարգավորմանը, Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, և այդ շրջանակներում մենք շարունակելու ենք աշխատել այնպիսի լուծումների համար, որոնք, ինչպես վարչապետ Փաշինյանը արտահայտեց, նաև Մյունխենյան այդ արտահայտված սկզբունքներում, բայց վստահաբար բոլոր նրանց, որ կանոնավոր հետևում են այս գործընթացին, վստահաբար առաջի անգամ չէին լսել, որ լուծումներ, որոնք ընդունելու են բոլոր կողմերի համար, բոլոր ժողովրդների համար, որը նշանակում է փողզիչում, իսկ փողզիչումը նշանակում է ճանապարհ, որը ունի երկու ուղղություն և միակողմանիզությունների մասին որևէ խոսք երբևէ չի կարող լինել, և որ այդ առումով մենք անդրադառնում ենք, մեզ համար ամենասուր հարցերը եղել և մնում են մեր հայրենակիցների, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների ռեալ իրական անվտանգության համակարգի ապահովումը, որից բխում է ստատուսի խնդիրը։ Խնդրում եմ չխառնել և չենթադրել, որ մեկը մյուսից տարանջատված է։ Սա ինչ վերաբերվում է Մյունխենյան սկզբունքներին, որը նորից կրկնեմ համփոփելու համար, որը համալրում է, արտահայտում է այս կերպ, արտահայտում է այն դիրքորոշումները, որոնք ձևավորված են Հայաստանի կողմից և որոնք շուրջ մենք աշխատում ենք Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Ինչ վերաբերվում է Մյունխենյան ձևաչափին, հանդիպման այդ պանելին, ես ձեզ ասեմ, որ այդ քննարկումը եղել է նաև ղեկավարների, այսպես ղեկավարներն են գնահատել արդյոք ինչպես իրենք կուզեն ներգրավել այս ձևաչափի մեջ։ Ինքը երևույթը կարծում է, որ շատ դրական է, երևույթը դրական է, որ մենք կարող ենք միասին նստել և բաց զրույցի մեջ ղեկավարների մակարդակով քննարկել հարցեր։ Միգուցե սա նաև ես ենթադրում եմ, որ նշանակություն ունի այն կարևոր ուղղության մեջ մեր աշխատանքի, որ վերաբերվում է միջավայրի ձևավորմանը։ Գիտեք, որ անցյալ տարի մենք ունեցել ենք որոշ համեստ արդյունք, որը լրագրողների փոխանակման ծրագիրն էր։ Այդ համեստ արդյունքը մեզ հնարավորություն տալիս ենթադրելու, որ մենք կարող ենք շարունակել աշխատել այդ ուղղությամբ և նաև յուրաքանչյուր հատված, յուրաքանչյուր սեգմենտ կարող ունենալ իր դերակատարությունը սրանում։ Ինչ վերաբերում է ղեկավարներին, ես կարծում եմ, որ այն փաստը, որ ղեկավարները միասին ուրեմն բաց ֆորմատում կարող են միասին նստել և առնչվել միմյանց, դա լավ օրինակ է։ Ստեղ կա որոշ մտահոգիչ խնդիր, որը վերաբերվում է միգուցե մեր համակարգերի տարբերությանը, որովհետև այն մեկնաբանությունները, որ ես տեսա ադրբեջանական մամուլում կամ ադրբեջանական տարբեր պաշտոնյաների կողմից, որոնք պրոպագանդիստական, այսպես ասած, ծայրահեղ մակարդակի էին հասված և որոնք հիշացնում էին մոդելներ, որ գիտեք, որոնք բնավ ժողովրդավարական կամ ազատ քննարկման համակարգի բացակայության արտահայտություն են, դրանք շատ օգտակար չեն, դրանք մեղմ ասած օգտակար չեն, ավելի պարզ ասած անընդունելի են։
մեր հասարակության մեջ ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք շատ ավելի բաց քննարկում, եւ շատ ավելի բաց քննարկման մեջ մենք կարող ենք միասին գնահատել այս կամ այն իրադարձությունը, այս կամ այն զարգացումը։ Ստեղ նորից եմ կրկնում, միգուցե համակարգերի տարբերության խնդիր կա, որը նույնպես պետք է հաշվի առնել։ Շնորհակալություն։